Arvak nuri, kashchkar miuri. Na aprumesh kchkacha arvakyapin. Arvaka yeshkelov ashkoyi chnumesh sarayis utashderis yev urenum patmum bnutyan hakyakneri masin. Isk urenin lesumesh lur utandakh ororum ish depi arun ishnokh tyughere. Yerani kez arvak, asume urin. Ari kez tavemi zet tu estes ait hrashka. Իսկ ուրին ճյուղերը կախեն ու լուր նայում էր խշխշան արվակին։ Եվ այսպես ապրում էին իրար հետ ուրին ու արվակը։ Մի օր էլ տեղաց հորդարատ անձրևը, արուն վարարեց։ Ուրենու արմատները մնացին ջրի տակ, փափկեց հողը, որը ամուր էր պահում ուրենու արմատները իր հողի վրա։ Ու երբ դատարեց անձրևը, արուն հանդարտվեց, նորից գնաց իր հունով։ Սակայն դրան հաջորդեց ուժգին քամին, վլրապտույտ փաթաթվեց ուրենու արմատներին, ոգելով իր հողից, ուրենում գցեց հոսող արուն։ Արուն կրկեց ուրենում, ու նրանք երկար-երկար հիանում էին շրջապատող դաշտ դուսարերի բնության հրաշ ծաղիկների գեղեցկությամբ։ Ուրին տխուր էր, որ պոկվեց իր ամուր հողից, բայց ուրախ էր, որ օրերից մի օր ինքն էլ տեսավ այդ հրաշք քեքիադը, որ ամեն օր պատմում էր իր ընկեր արուն։ Անցան օրեր ու տարիներ, իսկ արուն էլի հոսում էր ու հոսում, սարերից ու դաշտերից հրաշքներ էր հավաքում, բայց լռում էր, որովհետև չկար իր ընկեր ուրին, որը լուր աչքերով նայում ու լսում էր արվին երանի տալով նայում։ Մի օր էլ արուն տեսավ, որ այնտեղում ուշ կանգնած էր եղել իր ընկեր ուրին մի փոքրիկ շյուղին, նորից աշխուժացավ ու երկեր հյուսելով իջավ ցած։